Թող փառավորվի մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունը, եղբայրներ, քույրեր, իր մեծ ողորմության համար ես ուզում եմ հիշեցնեմ, որ մեր բոլոր պաշտամունքների նպատակը, սիրելի եղբայրներ, քույրեր, մեր երկինք տանելն է։ Աստված այսօր գալիս է պաշտամունքի, այսօր ինքը գալիս է իր խոսքով, իր ներկայությունով, որպեսզի վերջնական արդյունքը մեզ երկինք տանի։ Այսինքն, եթե մեկին պետք է խոսք, որ պետք է հանդիմանական եղնի, եթե մեկին պետք է մխիթարություն, մեկին պետք է լեցունություն, մեկին պետք է ինչ-որ բանի հայտնություն, Աստված այդ բոլորը կազմակերպում է, որպեսզի եղբայրներ, քույրեր, ինքը մեզ վերջնական արդյունքը լինի երկինք տանելը, փառավորվի մեր Տիրոջ անունը, եւ պետք է դրա համար մենք պատրաստենք մեր սրտերը, որպեսզի Աստծո խոսքը գալով մեր մեջ մեզ պատրաստի, եկեք խստասիրտ չեղնենք, եկեք թողանք մեզ բոլոր պատած են նեղությունները, են խռովությունները, են սրտի մեջի ամեն մի փոքր մանրունք, որ մեզ թվում է դա փոքր է, եկեք թողնենք եղբայրներ, քույրեր, եւ մեր սրտերը տանք Տեր Հիսուս Քրիստոսի խոսքին, թե ինչ է այսօր Աստված պատրաստել մեզ համար, թող փառավորվի մեր Տիրոջ անունը։ Սիրելիներ, ես այսօր ուզում եմ մի փոքր զրուցենք մեր պաշտամունքը սկսելով Տեր Հիսուս Քրիստոսի սիրո եւ մարդու սիրո մասին։ Ես ուզում եմ, որպեսզի մենք հասկանանք ինչ է նշանակում այդ սերը։ Այդ սեր հասկացողությունը ինչ է, որ մենք միշտ ասում ենք, որ ուզում ենք Տիրոջ սերը, ուզում ենք այդ սերը գա, այդ սերը հայտնվի, ինչ է նշանակում այդ սերը, եղբայրներ, քույրեր։ Եթե այսօր մենք ստեղ հարցնենք, թե մեզանից ով է Հիսուս Քրիստոսին սիրեմ, ես էլ ձեր հետ միասին առաջի ձեռ բարձրացնողը կլինեմ։ Բայց արդյոք դա է մեզ անհրաժեշտ, որ մենք ձեռք բարձրացնենք, ասենք Տեր, մենք քեզ սիրում ենք, մենք ոնց ենք սիրում Տիրոջը։ Եթե մենք ասենք ստեղ ով ավելի շատ սիրեմ Հիսուսին, ամենաշատը սիրեմ, գիտեք սիրելիներ, միգուցե դրսի երևույթով ձեռք բարձրացնենք, բայց մեր խղճմտանքը մեզ կասի ձեռդ իջացրու, ինչի համար, սրա պատասխանը մենք վերջեմ կտեսնենք սիրելիներ, ես այս հարցը մի հատ էլ վերջեմ կտամ, տեսնենք իրոք մենք ամենաշատ սիրողներն ենք, որպեսզի մարդը հասկանա Աստծո սերը, եղբայրներ, քույրեր, Աստված գործողություն արավ, որովհետև մենք չենք կարող հասկանանք, ես ուզում եմ միտեղ կարդամ Սուրբ գրքից գրված Եփեսացիների 3-րդ գլուխ 18 համարում այսպես է գրված, որպեսզի կարենանք հասկանալ բոլոր սուրբերու հետ մեկտեղ, թե ինչ է լայնությունը եւ երկարությունը եւ խորությունը եւ բարձրությունը, այսինքն ճանաչել Քրիստոսի սերը, որ գիտությունից գերազանց է, որպեսզի լցվենք Աստծո լրությունով։ Սիրելիներ, եթե Քրիստոսի սիրո մասին ասում է, որ ինքը լայնություն, երկարություն, խորություն, բարձրություն ինքը չունի, չափ չկա դրա համար։ Մենք ոնց կարանք բացատրենք Քրիստոսի սերը։ Մենք ոնց կարանք ցույց տանք, որ այսքան է Քրիստոսի սերը, եւ մարդը չի կարող հասկանա դա, բայց սիրելիներ, Աստված մարդու համար մի հատ չափ դրեց, որպեսզի մարդը կարողանա հասկանա ինչ է նշանակում այդ սերը, այդ ինչքան շատ է այդ սերը։ Եվ գրված է, որ սրանից ավելի մեծ սեր ոչ ոք չի կարող ունենալ, եթե մեկը իր անձը իր բարեկամի համար տա, պատկերացնում եք։ Եվ ինքը իր որդին ուղարկեց, որպեսզի գա մարդու համար չարչարվի, խաչվի եւ հարություն առնի։ Այսինքն Տերը ուզում է բացատրի, որ ընկեր, սերը սա է, դու չես կարող իմ սերը հասկանալ, որովհետեւ մինչեւ Հիսուս Քրիստոսին աշխարհ ուղարկելը Աստված էլի է սիրե մարդուն։ Ինքը միշտ մարդուն սիրել է, իր հիմքը սեր է, եղբայրներ, քույրեր, իրանից այդ սերը միշտ բխել է, բայց մարդը չի հասկացել այդ սերը, Ադամը չի հասկացել այդ սերը, բոլոր այդ ընթացքը գնացել է հասել մի կետի, որ Աստված ուզեցել է Հիսուս Քրիստոսին ուղարկի, ինքը Հիսուս Քրիստոսին ուղարկի, որ մարդը հասկանա ինչ է նշանակում սերը։ Եվ այսօր ես ուզում եմ, որպեսզի մենք ես սիրելիներ մտնենք այդ սիրո մեջ, լավ ուզում ենք մի փոքր հասկանանք, այդ ոնց է մարդը սիրեմ, բայց մարդը էլի չի հասկանում։ Եվ գիտեք, Աստված մի ուրիշ
համար տվեց մարդուն։ Հասավ, եթե ուզում ես ինձ սիրես, որպեսի ձեռ չբարձրացնես, ասես ես քեզ սիրում եմ, որպեսի դու քեզանից ասենք խոսքեր չասես, որ ես քեզ սիրում եմ, մի ուրիշ պատվեր տվեց։ Հասավ, պետքա քո ընկերոջը քո անձի պես սիրես։ Մի ուրիշ տեղ մի քիչ ավելի խորն ասեմ, սրան պետք է ուղակի մենք հասնենք, սա մակերեսորեն չի եղնի, ասում է, ինչպես ես ձեզ սիրեցի եւ իմ անձը տվեցի, դուք էլ պարտավոր եք մեկդ մեկի համար ձեր կյանքը տալու, թող փառավորվի մեր Տիրոջ անունը։ Ես հիշում եմ բանակը մեկը մի պատմություն պատմեց, անցել է մոտավորապես 30 տարի, ես այդ պատմությունը հիշում եմ, աշխարհիկ պատմություն աղոթքի միտքը որպեսի հասկանանք, ասում է, երկու ընկեր մի աղջկա սիրում են։ Եվ նրանցից մեկը գնում ասում է, ես քեզ սիրում եմ, այս աղջիկն էլ ասում է, եթե դու ինձ սիրում ես, այն սարի գլխին պետքա մի հատ մեծ կրակ անես ու հետևած, որ ամբողջ գիշեր այդ կրակը վառ մնա։ Ես կնայեմ ու կհասկանամ, որ դու ինձ սիրում ես։ Այն մի ընկերն էլ է գնում ասում, որ ես քեզ սիրում եմ, ասում է, տեսնում ես, ասում է, այն սարի գլխի կրակը։ Պիտի հնենց անես, որ ասում է, այդ կրակը հանգցնես։ Եթե դու հանգցնես այդ սերը, այդ կրակը, ես կհասկանամ, որ դու ինձ սիրում ես։ Ես մարդը կանեստերները, վեդրոները վերցնում ու բարձանում դեպի սարը, այդ կրակը հանգցնելու։ Եվ երբ որ մոտենում, տեսնում իր անկերը փետերը խտտած բարձանում, ասում է, ես ինչ ես անում, ասում է, գիտես, ես ինչ աղջկան սիրում եմ, ու ինքը ինձ ասել է, որ պիտի ամբողջ գիշեր այդ կրակը վառես, որ ես հասկանամ, որ ես քեզ սիրում եմ։ Բա դու ինչ ես անում ստեղ։ Այս ընկերը հասկանում է, թե ինչ է տեղի ունենեմ, եւ իր վեդրոները, կանեստերները ցած ադնեմ, ասում է, գիտես, եկել եմ քեզ օգնեմ, որ այդ կրակը ամբողջ գիշեր վառված եղնի։ Գիտեք, սիրելիներ, սա աշխարհիկ ուղակի պատմություն է, ես այս պատմությունը հիշում եմ միշտ, բայց սրա մեջ մի հատ խորը կարևոր բան կա։ Այսօր եղբայրներ, քույրեր, մենք Հիսուսին սիրում ենք, պատրաստ ենք մենք ապացուցելու, գիտեք որն է դա, պատրաստ ես քո ընկերոջ համար քո դույլերը ցած դնես, պատրաստ ես քո ընկերոջ կրակը վառելու համար, դու հանգչես։ Մենք կարող ենք ուղակի ասենք, այո, մենք կարող ենք, դա գործողություն է, եղբայրներ, քույրեր։ Դա կյանքի ընթացք է, պատկերացնեք ինչ ճակատագրական պահ ա եղել, դա իր կյանքի կարելի ասել ընթացքը պետք է եղներ այդ երկու ընկերոջ, բայց սրանցից մեկը պատրաստ էր ինքը այդ զոհողությանը գնալու, որ իր անկերը երջանիկ եղնի, որ իր անկերը հասնի դրան։ Ես ուզում եմ Սուրբ գրքից մի պատմություն հիշեցնեմ, երբ որ կարդում ենք Դավիթի մասին, գիտեք, Աստծո սիրելի մարդն էր, ես այս վերջերս երբ որ հասկացա, թե Դավիթը ինչ էր արել, իրոք ավելի շատ սիրեցի, Սուրբ Գիրքը ասում է, որ Դավիթը կույրերին ու կաղերին այսպիսի խոսք է գրված, որ ատեմ էր, դրա մասին գրված է Երկրորդ Թագավորաց 5-րդ գլխի, ասենք այդ 5-րդ գլխի մեջ գրած է, դա պատմություն է, ինչն էր պատճառը, ինչ որ Երուսաղեմ մտնելու համար երկար պատմություն է, դա այդքան ինձ համար այս պահին կարևոր չի, ես դա չեմ ուզում ասեմ, բայց Դավիթի համար եկավ մի տեղ, որ կույրերին ու կաղերին ատեմ էր։ Հիմա հետաքրքիր է, բայց Դավիթը մի ընկեր ուներ, իր սենց ասած ուխտ էր արել, որ իրանց սերը հավիտենական սեր է։ Գիտեք ով էր դա։ Սավուղի որդի Հովնաթանը, եւ երբ որ Հովնաթանը զոհվեց, Դավիթը լաց էր եղնում Հովնաթանի վրա եւ երգ էր երգում, ասում էր, ով Հովնաթան, քո սերը կանանց սիրուց ավելի է ինձ համար։ Հետաքրքիր է, կողքից մեկը տենակ ասի, ես ինչ դերասանություն է։ Թշնամիդ վերջապես թշնամուտ չէ, ասենք տղեն է, Սավուղ իր թշնամին էր։ Վերջապես նա զոհվել է, այս ինչ ձևական լաց է, այս ինչ ասենք սուտի խոսքեր է, մեռել է, պրծել է, արդեն էլ դրա հետևից ինչքան ուզում ես լաց եղի, ոնց պետք է ապացուցես։ Բայց գիտեք ինչ ասավ Դավիթը, երբ որ թագավոր դառավ, երբ որ Դավիթը նստեց թագավոր, ասավ Սավուղի տանից ման եկեք, ով է մնացել կենթանի։ Եվ ման եկան Դավիթին գիտեք ինչ հասին, Դավիթ Սավուղի տանից
Հովնաթանի որդի Մեմփիբոստեն ողջ ամնացե։ Բայց մի հատ խնդիր կա, այդ մարդը երկու ոտքից կաղա։ Պատկերացնում եք Դավիթի ամենաատելի մարդիկն են եղել այս մարդիկը։ Ինչ անի այս Դավիթը։ Բայց պետք է ապացուցի, որ իր լացը Հովնաթանի վրա, իր ուխտը Հովնաթանի հետ, դա իրոք իր սրտից է գալի, ինքը այդ անձնավորությունն է, եւ ինքը գիտեք ինչ ասավ, եղբայրներ, քույրեր։ Ասավ Մեմփիբոստեն պետք է ամեն օր իմ սեղանից նստի ու հաց ուտի։ Եվ իրան ռոճիկ նշանակեց մինչև իր կյանքի վերջի օրը։ Պատկերացնում եք, ամեն օր նստում է հաց ուտելու, մեկ էլ գալիս է այդ անձնավորությունը, որ իրան ատելի է, չէ իր այդ երևույթն է իրան ատելի, ոչ թե այդ մարդը, եւ ինքը ընդունել է, եւ ինքը զոհ է գնեմ, ինքը իր բոլոր զգացմունքները ցած է դնում, սա իմ եղբորս որդին է, ես պետք է ամեն օր նրա հետ հաց ուտեմ։ Այսօր եղբայրներ, քույրեր, ինչքան մենք իրար այդպիսի, ասենք բաների, իրար ձեռի հաց ուտեմ։ Այսօր կարող է իրար տան էլ հաց չուտենք, այսօր կարող է իրար ձեռից էլ մի բան չվերցնենք, իրար ուր մնաց իրար հետ ամեն օր նստենք ու իրար հետ ամեն օր ճաշ ուտենք, իրար հետ հաց ուտենք։ Սիրելիներ, սերը դա հենց այնպեսի խոսք չի, որ մենք ասենք մենք սիրում ենք ու վերջացավ։ Դա պետք է գործողություն արվի, դա պետք է ապացույց եղնի, որ մենք պատրաստ ենք դրան գնալու։ Ես ուզում եմ Սուրբ գրքից մի տեղ հիշեցնեմ Ղուկաս ավետարան 7-րդ գլխի մեջ գրված է, երբ որ Տեր Հիսուսը Բորոտ Սիմոնի տուն էր գնացել հաց ուտելու, եւ մի կին մոտեցավ, հետևի կողմից մոտեցավ, արցունքներով Հիսուսի ոտքերը լվանում էր, իր մազերով Հիսուսի ոտքերը սրբում էր եւ յուղով օծում էր, եւ այս մարդը, որ հրավիրել էր, փարիսեցի մարդ էր, եւ սա ասում էր, եթե սա իմանա, որ ինքը մարգարե մարդ է, սա իմանա ով է այս կինը, եւ գիտեք Հիսուսը մի բան ասավ, Սիմոն ասավ, ես քո տուն եկա, դու ճիշտ է ծախս ես տեսել, միգուցե ոչխար ես մորթել, միգուցե լավ սեղան ես գցել, ասում ես քո տուն եկա, դու ինձ մի համբույր չտվեցիր, բայց այս կինը իմ ոտքերը սա համբույր եմ, մենք քանի անգամ սիրելիներ ասած կեղնենք, քանի անգամ ասած կլենք, Տեր, ես հիշում եմ սկի չէինք էլ ապաշխարեմ, սենց մի հատ թևանցիկ խոսք կար, օթեմ ասում ենք, Աստծո ոտի տակին մեռնեմ, ասում ենք, բայց գիտեք իրականությունը որն է, իրականությունը ապացույցն է, երբ որ մենք գնում ենք հաղորդության, եղբայրներ, քույրեր, ու իրար ոտքեր պետք է լվանանք։ Շատերս ես ներողություն եմ խնդրեմ, ես ինձ եմ ասում, որ որևէ մեկը չնեղանա, մաքուր ոտներ ենք ման գալիս։ Թեկուզ լվանալու համար չենք համբուրելու այդ ոտքերը, եթե մենք գիտակցենք, որ մենք այդ գործողությունը կատարում ենք եւ այդտեղ Տեր Հիսուսն է, լվացողը Հիսուսի ոտքերն է լվանում, իսկ ում ոտքերը լվանում են, նա էլ Հիսուսն է, այդպես պետք է ընդունենք, որ իր ոտքերը լվանում է։ Մենք կհամբուրենք, թե չենք համբուրի, բայց մենք այսօր իրար նայում ենք, միգուցե սկի իրար կողքի էլ չնստենք, իրար կողքի էլ չնստենք։ Հուդան եկավ համբույր տալու, դրսի երևույթ էր դա, երևի սովորություն էր, վարդապետ եկել եմ քեզ համբուրելու, բայց այդ համբուրի տակ ինչքան նենգություն կար թաքնված, եղբայրներ, քույրեր, ինչքան նենգություն կար թաքնված, եղբայրները շատ են խոսել այդ կեղծ համբուրների մասին, որ եթե այդպիսին է, ավելի լավ է մենք չհամբուրենք, այդ մեղքի վրա մեղք էլ չավելացնենք, այլ ինչ անենք, ապաշխարենք սիրելիներ, եւ թող Քրիստոսը օգնի, որ մենք հասկանանք, Աստծուն սիրելը դա է, քո եղբայրն ու քո քույրն է, քո նմանն է։ Կնոջ համար ամենակարևոր բաները իր մազերն է, իր փառքն է, գիտեք, ոչ իր գեղեցկությունն է, ոչ իր հարստությունն է, ոչ իր զարդարանքն է, ոչ բոյբուսատն է, ոչ խելքն է, ոչ դիպլոմներն է, կնոջ ամենագրվածը, կնոջ փառքը ինչն է, իր մազերն է։ Եվ այդ մազերով ես կարծում եմ, որ այդ կինը իր հագի շորն էլ կարար իր շորով է սրբեր, այդքան չցածրանար,
Բայց այդ կինը մի բան էր հասկացել, եղբայրներ, քուրեր, երբ որ իր մազերով սրբում էր Հիսուս Քրիստոսի ոտքերը, Տեր Հիսուսը մի կարևոր խոսք ասավ, շատ կարևոր խոսք ասավ, ես ուզում եմ կարդամ այդ խոսքը, այսօր համար կսեմ քեզի 47 խոսքն է Ղուկաս ավետարան 7-րդ գլուխ, ներված են այսօր շատ մեղքերը, վասնզի շատ սիրեց, սա ապացույցն էր եղբայրներ, քուրեր, որ իրոք ես սիրում եմ, սա ապացույցը սա է, վասնզի շատ սիրեց, բայց որում որ քիչ կներվի, անիկա քիչ կսիրի։ Եվ Տեր Հիսուսը ասում է, մի մարդ երկու պարտական ուներ, մեկը 50, մեկը 500։ Այսօր սիրելի եղբայրներ, քուրեր, գիտեք, ես մտածում եմ, ասում եմ, տենաս, մենք ո՞րն ենք դրանցից։ Մի մանգալատենաս եկեղեցու մեջ, ով է 50-ը, եղբայրների, քույրերի մեջ ով է 500-ը, ով է 300-ը, ով է 400-ը։ Եվ ես դա հասկացա եղբայրներ, քույրեր, որ ես եմ որոշեմ, ես 500-ն եմ, թե ես 50-ն եմ, ես եմ որոշեմ, ես ինչքան եմ Տիրոջը պարտ, եւ ինչքան որ դու մտածում ես քո մեղավորության աստիճանը, ինչքան այդ սերը գալիս է քո մեջ, գիտեք, մի հատ խոսք կա գրված, այդ ամենակարևոր խոսքերից մեկն է, գիտեք, սելիներ գրված է, Քրիստոսի սերը կստիպե, ընդհանրապես ստիպելը դա լավ բան չի, որ մեկը քո կամքին հակառակ քեզ բան աստիպում, դա ես ճիշտն ասեմ, մենք չենք էլ ուզում անենք։ Եթե մեկը մեզ ստիպողաբար մի բան ասեմ, մենք թեկուզ անենք էլ, մենք չուզելով ենք անում դա, բայց մի հատ կարևոր բան կա, ասում է Քրիստոսի սերը քեզ ստիպում է, գիտեք դա ինչ բան է, դա ուրախություն է քո մեջ, դու զգում ես, որ դա պետք է, եղբայրներ, քույրեր։ Զգում ես, որ դա քո վրա ոչ թե պարտականություն է դրված, այլ մի հատ զգացմունք է քո ներսը Տերը դրե, որ դա քեզ ստիպում է, դու ամեն ատեն նայում ես այդ սիրուն եւ ասում ես հանուն ես սիրո, ես պետք է գնամ այս քայլին։ Այսօր մենք շատերս չենք էլ մտածում, որ վերջի օրը մի հատ այսպիսի օրինակ կա գրած Մատթեոս 25-րդ գլխի մեջ, բոլորս կարդացել ենք, եւ Տեր Հիսուսը ոմանց այսպիսի բաներ էր ասում. Ես անոթի էի եւ դուք ինձ հաճ չտվեցիք, ով կարար Հիսուսին անոթի տենալ։ Երբ ենք քեզ տեսե Տեր։ Երբ ենք քեզ անոթի տեսե։ Արտուրը կարա անոթի եղնի, դու երբ ես եղել անոթի, որ ես չգայի քեզ տեսնեի եւ ասում ա, եթե իրան չարեցիք, ինչ չարեցիք, բանտում եմ եղել եւ ինձ այցի չեք եկել։ Ոչ, մենք քեզ բանտում չենք տեսե Տեր։ Մեր Իգր աղբերը կարա բանտում եղնի, բայց դու բանտում երբ ես եղել, բայց ասում ա իրան չտեսակ, ում չտեսակ, ինչ չտեսակ, ինչ չարեցիք, ինձ այսի չեղակ, հիվանդ եմ եղել, ինչից ես խաբար, եւ հետաքրքիրը մի հատ ավելի կարևոր բան կա, այս նույնը ասում են մարդկանց, ովքեր Տիրոջ կողքին պետք է եղնեին, եւ ասում ա դուք ինձ արեցիք, այս մարդիկ ասում են մենք երբ ենք քեզ տեսել, որ քեզ արել ենք։ Այն սերը սիրելիներ, որ Քրիստոսը դրել է այդ մարդկանց մեջ, այդ սերը ստիպել է, որ այդ ամեն ինչ անեն ու իրանք սկի խաբարը չեն, որ իրանք այդ սիրո մեջ քայլում են, իրանք կյանքի մի մասն է դառե, իրանք ընկերոջը հասնելու, իրանք այցելություն անելու, հիվանդի կողքին կանգնելու։ Գիտեք, երբ որ ես չեմ ուզում շատ երկարացնեմ, երբ որ Տեր Հիսուսը Պետրոսին 3 անգամ ասավ Սիմոն, Պետրոս չասավ, ինքն էր անունը դրե Պետրոս, չէ, բայց ասավ Սիմոն, Հովնանի որդի, սիրում ես ինձ։ Ասավ, Տեր դու գիտես, որ սիրում եմ։ Մի անգամ էլ ասավ, Սիմոն, սիրում ես ինձ, Տեր դու գիտես, որ սիրում եմ։ Գիտեք, երբ որ երրորդ անգամ ասավ, եւ ամեն խոսքի վերջում ասում էր արածեցրու իմ գառները, ոչխարները, ես գրված է, որ Պետրոսը տրտմեց։ Հետաքրքիր է, ինչի տրտմեց Պետրոսը։ Դա պատասխանը չի գրած, սիրելիներ, բայց Սուրբ Գրքում կան բաներ, որ մենք կարող ենք մտածենք դրա վրա եւ բացահայտենք, թող Սուրբ Հոգին օգնի հասկանալու, սիրելիներ։ Եվ Պետրոսը, ես սա իմ կարծիքն եմ ասեմ, ինքը միգուցե հիշեց, որ մի օր ինքը Հիսուսին ասում էր. բոլորը քեզ թողնելու են Տեր, ես քեզ չեմ թողալու, ես քո կողքին մինչև վերջ կանգնելու եմ։ Հիսուսն ասավ Պետրոս, դու պետք է ուրանաս ինձ,
Հավը դեռ լա 2 անգամ չկանչած, դու պետք է 3 անգամ ինձ ուրանաս։ Չէ Տեր, ես պետք է կանգնեմ քո կողքին։ Ես քեզ սիրող ամենալավ մարդկանցից մեկն եմ։ Ինքը չէր էլ պատկերացնում սիրելիներ, չենք մեղադրում Պետրոսին, չենք ասում, որ ինքը չէր սիրում Հիսուսին, այդպիսի բան չկար։ Երբ Պետրոսը մտածեց, կարող է, որ Տերն ասում է, Պետրոս, Սիմոն, սիրում ես ինձ, սրա մեջ էլ մի բան կա։ Սրա մեջ է մի բան կա, ուրեմն ես պետք է ոչ թե խոսքով ասեմ, Տեր, ես քեզ սիրում եմ, այլ դրա հետ նաև միասին ասում էր գառները, ոչխարներ արածեցրու, այսինքն սիրելիներ, այսինքն եկեղեցին, սա Տիրոջ հոտն է։ Եվ մեզանից ամեն մեկը պետք է այդ սերը ապացուցի իր կողքին իր եղբոր քրոջ նկատմամբ։ Մենք պետք է ցույց տանք, որ Տեր իրոք մենք այդ սիրողներից մեկն ենք։ Գիտեք, Սուրբ գրքի մեջ Երկրորդ Տիմոթեոսի 3-րդ գլխի մեջ այսպիսի մի հատ խոսք կա, երբ որ ասում է, որ վերջի ժամանակները մարդիկ ինչպիսին են եղնելու, եւ Սուրբ գրքը meil ասում է սերը պիտի պակասի, այս ո՞նց է պակասում սիրելիներ, ես ուշադիր նայում եի, գիտեք, այդ սեր բառը մնացել է, սեր բառը մնացել է, ուղղակի առաջին մի ուրիշ բառեր ավելացել, ասում է մարդիկ պիտի լինեն, անձնասեր, այսինքն այդ սեր բառը էլի է մնացել, բայց սերը ոնց է ավաղաղվել այսօր մեր մեծ սիրելիներ, անձնասեր, եսասեր, արծաթասեր, այսինքն այսօր բաներ կա, որ այդ սիրո առաջ եկել է կանգնել է ու մարդու սիրո ուղղությունը փոխել է, եւ Տերն ասում է, սա դեպի կործանում է տանում, սիրելի եղբայրս, քույրս, այսօր մենք պետք է սիրենք այն սիրո, որ Հիսուսն է մեզ սիրում, այդ սերը ամբողջովին զոհ է, թող փառավորվի մեր Տիրոջ անունը։ Եվ ուզում եմ նորից այս հարցը տամ եւ մենք կանգնենք աղոթքի։ Հիմա ով է մեզանից ամենաշատը Հիսուսին սիրում։ Թող փառավորվի Տիրոջ անունը։ Եկեք մեր սրտերի մեջ քննենք։ Մենք այս մարդիկն ենք, թե չէ։ Մենք կարանք մեր փառքը գցենք գետնին։ Ոչ թե մենք Տիրոջ առաջ, Տիրոջը կարանք ասենք։ Մենք պետք է ապացուցենք մեր եղբայր քույրերի մեջ։ Մենք պետք է ապացուցենք, որ մենք իրոք այդ մարդն ենք ու մենք պատրաստ ենք ձեռ բարձրացնենք, ասենք Տեր, ամենաշատը ես եմ սիրում։ Հովհաննես իր մասին էսպես է գրում, այն աշակերտը, որին Հիսուսը շատ էր սիրում։ Ես համոզված եմ, որ Հովհաննեսն էլ էր սիրում ու մենք էլ ենք սիրելու։ Փառավորվի Տիրոջ անունը։ Կանգնենք պաշտամունքի սիրելիներ, կանգնենք Տիրոջ առաջ, մեր աղոթքով գանք Տիրոջ առաջ։ Մեր սրտերը բացենք Տիրոջ առաջ, մեր սրտերը քննենք սիրելիներ մեզ համար, մեր սրտերը քննենք մեր ապաշխարության համար ու տեսնենք այն փոքր բաները, մեծամեծ բաները երևացող է, մեծամեծի համար ձեզ ասում են, բայց կան փոքր մանր բաներ սիրելիներ, որ մենք պետք է քրքրենք։ Մեր տանն էլ փոքր բաները դժվար ենք ման գալիս։ Այս ասեղը որտեղ դրեցինք, այս կոճակը որտեղ դրեցինք, ամբողջ տունը քանդում ենք, որ այդ մի հատ կոճակն ու ասեղը գտնենք, իսկ այն մեծ բաները երևացող է։ Այսօր մեր սրտերը եկեք քննենք, տենանք մենք Աստծո սերը հասկանում ենք։ Հասկանում ենք նա լայնությունը, խորությունը, բարձրությունը նա չափ չունի, բայց այսօր Աստված քեզ ու ինձ համար չափ ա դրել։ Ասում է, ուզում ես ինձ սիրես, սիրի քո ընկերոջը քո անձի պես։ Պատրաստ եղի դու ցածրանալու, նրան բարձրանալու։ Եվ Տեր Հիսուսը մի պատվեր տվեց, որ դեղ որ ավետարանը կքարոզվի, այս կնոջ արածը պիտի քարոզվի, փառավորվի Տիրոջ անունը։